Թումանյանը ստանում է մի շատ հետաքրքիր նամակ։ Նամակը գրում էր Թումանյանի նախկին հարևան բժիշկ Նավասարդյանը, որտեղ ասվում է, որ պարոն Թումանյան, ես ձեզ լավ ճանաչում եմ, շատ լավ գիտեմ ստեղծագործությունները և շատ սիրում եմ ձեզ, սակայն ամենից շատ սիրում եմ Աշուխ Սայաթնովային, հետևաբար այսօր իմ այգու 100 գեղեցկագույն վարդը ես նվիրում եմ ձեզ և ձեր ընկերներին, որպեսզի դուք հատկապես այդ վարդերով գեղեցկացնեք Աշուխ Սայաթնովայի շիրմաքարը։ Թբիլիսի Սրտում ժողովրդների բարեկամությունը խորհրդանշող կոլորիտային մեյդանում նշվեց հայև վրաց գործընկերների Յոսիֆ Գրիշաշվիլի և Հովհաննես Թումանյանի, ինչպես նաև գեղանկարիչ Գևորգ Բաշինջարյանի նախաձեռնությամբ հիմնադրված «Յո երգիր Սայաթնովային» նվիրված տոնը, վարդատոնը։ Մայիս է և վերստին Թբիլիսին շնչում է Սայաթնովյան բույրով, կարմիր բարդերով։ Այսօր առավոտվանից տոնական դրամատրություն է տիրում քաղաքում։ Բոլորը գիտեն, որ Սայաթնովային նվիրված վարդատոնն է տեղի ունենալու։ Վարդատոն 2023-ը նշվեց 109-րդ անգամ ավանդույթի համաձայն մայիսի վերջին կիրակի օրը։ Մեծ Աշուխին նվիրված տոնը սկիզբ առավ հայ և վրաց գործիչների ժողովրդի կողմից Սայաթնովայի շիրիմին բարդեր խոնարհելով և շարունակվեց համերգային ծրագրով։ Վարդատոնը այն եզակի երևույթներից է, որ համախմբում է տարբեր ազգի մարդկանց և իբրև հայ ազգի ներկայացուցիչ Սայաթնովան մեզ համար, թիֆլիսահայերենց համար շատ խորհրդանշական է, որ անգամ 300 տարի անց նա կարողանում է տարբեր ճաշակի, տարբեր ազգի, տարբեր դավանության մարդկանց համախմբել։ Սա Թբիլիսիի գեղեցկագույն միջոցառումներից է, Սայաթնովայի տոնը, որին վարդատոն ենք անվանում։ Թբիլիսիի Սակրեբուլոն միշտ աջակցում է այս տոնի և այս տարի ևս Թբիլիսիի քաղաքապետարանի ֆինանսավորմամբ է միջոցառումը կյանքի կոչվել։ Տոն ինչպես միշտ լիեր հայ և վրաց ժողովրդների միավորման ու բարեկամության մասին խոսքերով ու ելույթներով։ Ներկային Վրաստանում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանը, Վրաստանի գրողների միության նախագահը, Հայաստանի Հանրային ռադիոյի տնօրենը և այլք։ Վիրահայերը Թբիլիսիում տոնվում է 2 տոն, և Հանրապետության տոնը, և Վարդատոնը, որը նվիրված է հենց Կովկասի Աշուխին, ուզում տվեք այդպես ասել, Սայաթնովային։ Եվ այս առումով ինձ համար իրապես մեծ պատիվ է, քանի որ իմ պաշտոնավարումից հետո սա առաջին դեպքն է, որ ես մասնակցում եմ այս միջոցառմանը, և ուրախ եմ, որ Հայաստանից նույնպես պատկառելի համույթ է այստեղ ժամանել։ Սայաթնովան կարևոր դեմք է առհասարակ համաշխարհային պատմության մեջ, քանի որ բոլոր պետություններում պետք է սովորեցվի, թե ինչպես կարող է այլ ազգի ներկայացուցիչը դառնալ մեկ այլ քաղաքի խորհրդանիշ և դեմք։ Սայաթնովան հայերի, վրացիների և բոլոր ժամանակների արևելյան պոեզիայի գագաթն է, և կարծում եմ ամեն օր է պետք ծաղիկ դնել նրա շիրմին, բայց ստացվել է այնպես, որ մենք դառնում ենք ամենը տարին մեկ անգամ, սա է ընդհանուր առմամբ։ Հայ-վրացական շունչը զգացում էր նաև Հայաստանի Հանրային ռադիոյի աշխական երգի Սայաթնովա պետական վաստակավոր համույթի կատարումներում, հնչեցին Մեծ Աշուխի երգերի տարբերակները երկու լեզուներով։ Եվ այս տարի առանձնահատուկ է, որովհետև այսօր մեր հայրենիքի անկախության տոնն է և համընկել է Վարդատոնի հետ։ Սայաթնովայի ոգին անմահ է, նրա ոգին մեզ համար սուրբ է, որ այս համընկնումն էլ այսօր եղավ։